Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը, որի նպատակն է բանկերի եւ արկային կազմակերպությունների միջոցով ապահովական հատուցումների հարկման հետ կապված հարցերի կարգավորումը, որպիսի մեր քաղաքացիների համար Պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը, թույլ տվեք մի քիչ մանրամասնել բովանդակային առումով. Ներկայումս շատ վարկառուներ, այսինքն ֆիզիկական և իրավաբանական անձինք, որոնք դիմում են բանկերին և արկային կազմակերպություններին վարկ ստանալու համար, գրավի այդ թվում նաև այն անձինք, ովքեր գրավ են տրամադրում, գույքը ապահովագրվում է և որպես շահառու է ճանաչվում բանկը կամ վարկային կազմակերպություն։ Մասնավորապես, եթե ապահովական պատահար է տեղի ունենում, ապահովագրական հատուցումը ստանում են բանկերը և արկային կազմակերպությունները նախ, որոնք այդ գումարը ուղում են վարկի մարմանը, այնուհետև մնացած գումարը տրվում է տվյալ ֆիզիկական անձին կամ կազմակերպությանը։ Ներկայիս գործող իրավակարգավորումների համաձայն, այդ ապահովագրական հատուցումը բանկերի և արկային կազմակերպությունների համար ներառվում է շահութարկով հարկման ենթակա բազայի հաշվարկման մեջ ընդունվում է որպես եկամուտ։ Միևնույն ժամանակ, երբ որ այդ գումարը վերջում մնացորդը վերադարձվում է տվյալ ֆիզիկական անձին, մասնավորապես կամ կազմակերպության, ըստ էության դա դիտարկվում է նաև որպես եկամուտային հարկով հարկման բազայի հաշվարկման ժամանակ։ Հետևաբար մենք ունենում ենք այնպիսի իրավիճակ, որ կրկնակի ըստ էության ֆիզիկական անձը կարող է տուժել կամ կազմակերպությունը, մասնավորապես այդ հարկման բազայի մեջ ներառվելը բերում է նրան, որ վարկի մարմանն ուղղվող գումարը, ինչպես նաև վերջնական գումարը, որը վերադարձվում է ֆիզիկական անձին կամ կազմակերպության, ըստ էության նվազեցվում է և այս սուբյեկտները տուժում են։ Հետևաբար այս օրենսդրական բացը լրացնելու կամ շտկելու համար նախաձեռնվել է այս նախագիծը, որի արդյունքում ըստ էության մենք հանում ենք այդ կարգավորումը և մասնավորապես թե բանկի և թե վարկային կազմակերպության համար այդ գումարը ապահովական հատուցումը չի դիտվելու որպես եկամուտ, չի դիտվելու նաև նրանց համար որպես ծախս, երբ որ վերադարձնում են կամ վճարում են ֆիզիկական անձին կամ կազմակերպությանը, և միևնույն ժամանակ եկամուտ չի դիտվի հարկման իմաստով նաև տվյալ ֆիզիկական անձի կամ կազմակերպության համար։ Ահա հիմնական բովանդակային առումով սա է։ Առաջինից երկրորդ ընթերցում հիշում եք, որ կար անհամաձայնություն անցումային դրույթների մասով, մասնավորապես հետին ուշ տալու մասով, հիմա տվյալ դեպքում ունենք գրեթե ամբողջական կոնսենսուս բոլոր դրույթների մասով, մասնավորապես անցումային դրույթներով կարգավորվել է, որ միայն բանկի և արկային կազմակերպությունների համար եկամուտ չճանաչելու դրույթը հետին ուշ կտրվի և կտարածվի 18 թվականի հունվարի 1-ից հետո ծագող հարաբերությունների վրա, իսկ ֆիզիկական անձանց համար եկամուտ չդիտելու դրույթը ուժի մեջ կմտնի պաշտոնական հրապարակման հաջորդող օրվանից։ Ըստ էության այսքանն էր, եթե կան հարցադրումներ, չգիտեմ, փուլ լինելու է թե ոչ, կոչ եմ անում կոմքը վարկել և ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել արդյունավետ համագործակցության համար, ինչպես պարոն Պողոսյանին, Տիկին Թանդիլյանին, նախագիծը վերջնական տեսքի բերելու և կարծում եմ, որ իրապես լավ նախագիծ է ստացվել։ Պարոն Խաչատրյան, դուք իրավացիք, երբ կասկածեք հայտնում հարցերի լինելության վերաբերյալ, այո, գրավոր առաջարկներ չեն եղել, դուք կարող զբաղեցնել ձեր տեղը, հարցեր չեն կարող լինել, հարակից ձեկուց